Պարոն Բաբյան, այսօր տեղի կացրել էիք, որ ձեր կուսակցության ներկայացուցիչներից մեկին են կանչել իրավապահ համակարգից, դրոք մարմասնեք ինչ է տեղի ունեցել և ինչ գործով է։ Խոսքը գնում է, եթե չեմ սխալվում, թաղապետարանի, հա, կենտրոնի թաղապետարանի ակցիայի վերաբերյալ, տարբեր ակտիվիստների կանչել են, բնականին մեր կուսակցությունից Սամվել Բադեյանն է ակտիվ մասնակցում ունեցել ակցիաների և այս պահին նա երկրում չէ, կապնվել են, որպեսզի իրեն հրավիրեն արցախյունության, արդյունքում իր մայրը ինձ տեղեկացրեց, որ Սամվելի փոխարեն իրեն են հրավիրել արցախյունության, ցանկ եմ հասկանում, ճիշտ ասած դերևս այդ տեղեկություններ չունեմ, ամենայն դեպս կարծում եմ, որ այս համատարած հրավերները, հա, նմանատիպ արցախյունությունների կազմակերպումը և այլն, փորձ է արվում նաև այս սպասվելիք հավանական ընտրություններից առաջ, հա, ճնշումներ գործադրել ակտիվիստների և այն մարդկանց նկատմամբ, ովքեր այս վերջին 5 ամիսներին փողոցային պայքարի են մասնակցել, բայց դե կարծում եմ դա որևէ խոչընդոտ չի կարող հանդիսանա և խանգարի այն մարդկանց, ովքեր որոնց կարծիքը բացի եղած հայտարարում և արտահայտում։ Պարոն Բաբյան, այս շրջանում արդեն արտահերտ ընտրություն է կարծես թե իրականություն են դառնում, ինչ սպասումներ ունեք և արդյոք այն իրականություն կդառնա թե ոչ, որովհետև կան մարդիկ, որ մինչև այսօր չեն հավատում, դուք այդ շարքում եք թե ոչ։ Ես էլ եմ այդ մարդկանց շրջանակներին պատկանում, այստեղ հավատալ չհավատալու հարցը չի, նախ կապիտուլյանտին հավատալը դա անշուշտական գործ է, երկրորդը դեռ կա պրոցեդուրա ազգային ժողովում, մինչև այդ պրոցեդուրան չավարտվի և ըստ ընթացակարգի ընտրությունների օր չնշանակվի, մնացածը դա զուտ ինչ-որ Facebook-յան գրառում է, այլ բան չկա ասել։ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում էր, որ հակասահմանադրական է, ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի հիմա պաշտոնավարելը, հա, և հորդորել էր Բարգավաճի և Լուսավոր Հայաստանին քայլեր ձեռնարկել, ինչ կասեք այս մասին։ Սա պսևդո հրաժարական է, սա իրական հրաժարական չէ, սա ուղղակի քայլ է, որով իբր պետք է կազմակերպվի արտահերտ ընտրություններ Թավշյա խունտայի վերարտադրության համար, ինչ բան չկա։ Խորհրդանական ընդդիմությունը ինքը պետք է արդեն որոշում կայացնի, ինչ գնով է գնալու ընտրությունների և ինչպես է ներկայանալու հասարակությանը և որն է իմաստը կապիտուլյանտի հետ պայմանավորվածություններ ունենալու, մարդու, ով երբեք պայմանավորվածություններ չի կարող։ Հիմա շատ ակտիվ քաղաքական վերադասավորումներ են գնում, այս գործընթացներում ռեֆորմիստները կան, թե սպասելու եք մինչև… Երբ կլինեն ընտրությունների վերաբերյալ պաշտոնական հայտարարություն, մեկը փորձենք, այո, մեր տեսակետները հայտնել, այդ ժամանակ երևի, այս պահին մենք դեռևս հասարակ չունենք։ Ես Տեր Սարգսյանը հարցազրույցով հանդես եկավ, հիմա դեռ անոնսն է հայտնի, ինչ է կարծում սա իրավիճակ կփոխի ներքաղաքական կյանքում թե ոչ։ Յուրաքանչյուր Տեր Սարգսյանի յուրաքանչյուր հարցազրույց քաղաքական դաշտում երկրաշարժը առաջացնում։ Սա ես կարծում եմ բավականին լուրջ ցնցումներ է բերել քաղաքական դաշտում, որոշ մարդիկ վատանալու, որոշ մարդիկ հնարավոր է կորցնեն իրենց տարբեր տիրապետման հնարավորությունները և ես վստահ եմ, որ որոշ մարդիկ էլ վախենալով սրտադրով սպասում են, թե ինչ է ասելու Սերժ Սարգսյանը։ Իսկ Սերժ Սարգսյանը, որ միակ մարդն է, ում խոսքերից վախենում են շատ մարդիկ, դա միակ նշանակը, որովհետև նա դեռևս կարելի ասել այսպես, հա, շատ բաներ չի ասել և շատ բաներ չի բացահայտել և ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանի յուրաքանչյուր խոսք դերակատարում է ունենալու Հայաստանի ապագա գործընթացին։ Եվ պարոն Բաբյան, ազգային ժողովի պատգամավորներից Արման Բաբաջանյանը 3 ռուսական բանակը համեմատել էր Կալոշի հետ, ինչ կասեք այս մասին։ Թող իրենք իրենց մասին մտածեն, թե ժողովրդը իրենց ինչի հետ է համեմատում և չփորձեն մեր դարավոր դաշնակցին և մեր բարեկամ ռուս ժողովրդի հանդեպ նման ատելություն տարածեն։ Ես կրկնում եմ, թող փորձեն իրենք իրենց գտնել և իրենք իրենց տեսնել, թե մարդիկ ինչեր են գրում և ինչ են խոսում իրենց մասին։